Նախընտրական կարողջության ժամանակահատված այն ժամանակահատվածն է, որի ընթացքում թեկնածուներին հավասար հնարավորություններ ապահովելու նպատակով գործում են հանրային ռեսուրսներից օգտվելու, կարողջություն իրականացնելու և ֆինանսական թափանցիկություն ապահովելու օրենքով սահմանված կանոնները։ Նախընտրական կարողջության իրականացման համար օրենքով սահմանված ժամանակահատվածում նախընտրական կարողջություն կատարելու իրավունք չունեցող անձանց կողմից նախընտրական կարողջություն կատարելը և ցանկացած բնույթի կարողջական նյութ տարածելը առաջացնում է տուգանքի նշանակում 100 000 դրամից մինչև 200 000 դրամի չափով։ Նախընտրական կարողջության իրականացման համար օրենքով նախատեսված ժամանակահատվածում կարողջական պաստառներ փակցնելու համար առանձնացված տեղերում փակցված կարողջական պաստառները դիտավորյալ պոկելը, պատրելը կամ դրանց վրա գրառումներ կատարելը առաջացնում է տուգանքի նշանակում նվազագույն աշխատավարձի 50-ից մինչև 100-ապատիկի չափով։